Ռով, որու նպատակն է վերադառնալ Հայաստան, մաս կազմել Հայաստանի յանքին, պաշտպանել հայ ժողովրդի իրավունքները, զարգացնել Հայաստանը, որպեսզի այս վայրեջքին մեջ, որ այսօր գտնվի վերջին 5 տարիներով ընթացքին, այդ վայրեջքը չշարունակվի եւ ընդհանրապես Հայաստանը փնակչությամբ ավելի շատնա, որովհետև ինչպես գիտեք, արդակախտը արդեն ես երևես դարի այս հարցի մասին խոսիմ, արդակախտը հսկայական է, եւ այդ ուղությամբ ոչ ուսումնասիրություն կկատարվի, սփյուռքի գազմագերբություններու կողմէ, կամ Հայաստանի իշխանությունների կողմէ, եւ այդպես տվալ կլոր ամեն դարի 80-90 հազար հայեր Հայաստանը գլկեն եւ գերտան դարբեր երկիրներ։ Եվ այսօր Սիրիայեր ու իրավիճակը, որ մոտ 6000 Սիրիայեր կան այսօր Հայաստան, գուկան Հայաստան պասպոր առնելու Հայաստանյան, որովհետև Սուրիական պասպորով չեն գնար եվրոպական կամ ուրիշ երկիրներ ընդալ, գուկան Հայաստան եւ այդ պասպոր առնելով ադիգա ուրիշ արիթմն է, որ եթե Հայաստանի մեջ չկարողանան կորս գտնել ապրիլ կամ ուրեմն կոյա դեվել, ստիպված բիրելան, իրենք ալ ուրիշ երկիներ երտան, ինչպես իրաքահայերը, ուրեմն այս կան դարիներով ընթացքին, 20 դարիներով ընթացքին, չի գրծակ ոչ Բաքուի հայերը եւ ադրբեջանցի հայերը բահել Հայաստանի մեջ, ոչ իրաքի հայերը, եւ այժմ նույն ցախողությունը շարունակվի Սուրիայերու հետ նկատմամբ։ Այլևս դուք որոշեցեք, թե այս իշխանությունները 20 տարիներու ընթացքին հաջողած են, թե ցախողած են։ Ձեզի գծկեմ ալիգա։ Գուզեմ հայտարարություն անել, ուրեմն վերադարձի հետ կապված Հայաստանի մեջ գազմագերբությունը կազմված է, որ գոչվի Repat Armenia, այսինքն հայրենատարություն դեպի Հայաստան, բանը որ 20 տարի է չի եղած Հայաստանի մեջ, եւ այս գազմագերբությունը մոտ 1 տարի է գոյություն ունի Հայաստանի մեջ, այս ուրբաթոր երեկոյան ժամը 7-ին, ուրեմն տասախոստյումը պիտի գազմագերբած են, ուր 5 անձեր պիտի խոսին կարևորությունը, ուրեմն հայրենատարության, եւ ինչպես կարելի է ադիգա անել, եւ ձեր հարցումները կգնան պատասխանել, անորամար կկաչարեմ, որ ներկա գտնվիք, հիմա ձեզի դամ հասցեն, որ ներկա գտնվիք, ես ներկա գլամ, եւ տասախոստյունները անգլերենով պիտելան, բայց կարծեմ, թե բոլորս պետք է հասկնան անգլերեն, ուրեմն հասցեն է 3245 Casitas Avenue, Los Angeles 90039. Ուրեմն գրտնեմ 3245 3245 Casitas Avenue, CASITAS, Casitas Avenue, Los Angeles, California 90039. Որ գլենդելի հարավային մասն է, գրնակ ինտերնետ YouTube-ով նայիլ եւ գտնալ 3245 Casitas Avenue, 5 ուրեմն խոսողներ բիլան, որոնք Հայաստան ուրեմն վերադարձած են դարիները ի վեր, Գաբրին Գաշխադին, եւ իրենց փորձարարությունն են մեզի բիդի քաչալերեն, որ մենքալ մեր զավակները, մեր տորնիկները մենք վերադառնանք, մաս կազմենք եւ ամեն մեկը իր կարողության սահմաններում մեջ դարբերությունը Սուրիայերու եւ ամերիկայեն քաշոներու անե, որ Սուրիայեր այսօր երբ որ գերտան, գրեթե ոչինչ ունին իրենց հետ, բայց մենք երբ որ ասենք գերտան, ունինք գրնակը, ընդանիք կամ նյութական պաշտպանություն, որ եթե ցախողություն կամ դժվարություններ ունենանք Հայաստանի մեջ, գրնակ կոնե մենք մեզի բահբանել, բայց Սիրիայերու իրավիճակը այսօր ճիշտ նույն իրավիճակն է, ինչպես Բաքուեն փախած մեր հայրենագիտները կամ Իրաքեն, ամենց որ դարբեր իրավիճակներ են, եւ սակայն երևակայեցեք, որ իշխանությունը, որ 6000 մարդու, որուն ասենք 1000 կամ 1500
կորզադեղի փնտրող մարդուն ամիջապես չեն գնարգոր օգտագարել։ Լալ երևակայացեք այդպիսի երգիրմը, որում մեջ կորուպցիան կուլուխը առածկացած է, որում մեջ միլիոնադերներ անչափ շատ են, որոնք շատ թյուրությամբ կգնան այդ սուրի հայերուն, ամեն մեկ օլիգարխը կգնա այն թյուրությամբ կորձեր հայտայտել սուրի հայերուն համար, բայց նայեցեք ինչ իրավիճակի մեջ է։ Ամենայն դեպս, մեկ կոմեն մենք կքննադատենք, բայց մյուս կոմեն մենք պետք է վերադառնանք, պետք է աշխատենք, ոչ թե մեր ձեռքերը ձալենք և սպասենք, որ երկինքեն մեկը պիտի գա և մեր հարցերը պիտի լուծենք։ Մենք է, որ մեր հարցերը պիտի լուծենք և մենք պիտի մեր ամեն մեկը իր կարողության սահմաններու մեջ այդ բոլորը ընե։ Եվ ուրեմն, առաջին, ուրեմն մոտ 50 ռոբեանուտ տեսահերիզներու շարք մգա, կիշմարակը խոսիմ, բայց ուրեմն առաջին տեսահերիզը Սպիրկի նախարար Հրանուշ Հակոբյանը գսեց, թե մարդիկ կան, որ կքննադատեն արի դուն ծրագիրը։ Եկեք նայենք ինչ է արի դուն ծրագիրը, ես ասում ասին խոսած եմ, բացատրած եմ, արի դուն ծրագիրը ինչպես իրենց գայքեշին վրա գրված է, 13 են 20 տարեկան մանուկներ կամ բադանիներ, երկու շաբաթով Հայաստան գերտան, անոնք կար իրենց անձնական ծախսերով Հայաստան գերտան, սակայն Հայաստանի իրենց գեցությունը և իրենց ուրեմն ծրագիրները, որպեսզի ծանոթանան հայ ժողովրդի պատմության և մշակույթին, այդ բոլորը Սպիրկի նախարարությունը գնե։ Ուրեմն, արի դուն ծրագիրը ոչ թե հայրենատարձություն է, ոչ թե վերադարձ է, այլապես բարձրապես երկու շաբթվա բադանիներու, 800,000 բադանիներու Հայաստան հրավիրելը և բարձրապես իրեն ծախսերը իրենք Հայաստանի մեջ կողական, բայց օտանավի ծախս ամեն ինչ ամեն մեկ երեխա իր ընտանիքը պիտի հոգա։ Այս է արի դուն ծրագիրը։ Արի դուն ծրագիրը չէ, որ այսօր պետքություն ունի Հայաստանը։ 800,000 հոգին շատ լավ, խնդրեմ, արեք ադիգա, բայց ադոր ավելի հայրենատարձություն պետք է գազմագերվի, վերատարձ պետք է գազմագերվի, պետք է այստեղի կոնսուլները, հյուբադոսները, տեսպանները, կաչալերեն, գազմագերբեն, որ մեր գիտնականները, մեր մասնակիցները, մեր գարող անձիկ, մեր բիզնեսմենները, որոնք հսկայական աշխատանք ստեղծած են այսօր Սպիրկի մեջ, գրնան Հայաստան երտալ և լման բարեփոխել ուրեմն դնդեսական իրավիճակը, արդակախտը գրնանգեցնել և 1001 կորս գրնանել, բայց ոչինչ կլա այդ ուղղությամբ 20 տարիներով ընթացքին։ Եվ հավասի հիմա դեսնեք, ինչպես Սպիրկի նախարարը գկովեց է ոմը արի դուն ծրագիրը, որ կրեթե շատ բարձ պամմն է, որում երկրորդական պամմն է և ոչ թե հիմնական, ոչ թե հայրենատարձություն։ Հայրենատարձությունն է հիմնականը, որուն համար ոչինչ կնեն թե Հայաստանի իշխանությունները, թե Սպիրկի գազմագերությունները և պատասխանատու են ադոր համար։ Իսկ երկրորդ մասը, մի տեսնեք, թե ինչպես դիգին Հրանուշ Հակոբյանը գկովապանե, թե մինչև 2008-ը Հայաստանը վայրեջքի մեջ էր, իսկ 2008-ին ետքը ինչ պատահեցավ, Սերժ Սարգսյանի իշխանությունը փոխեց իրավիճակը և շատ լավացուց այդ Հայաստանի իրավիճակը։ Գտեսնեք ինչպես պրոպագանդայի նախարարության վերածված է, մինչ իրականությունը ճիշտ հակառակն է։ Ուրեմն դիտենք այդ տեսահերիզները և կհանդիպինք եկող չորեքշաբթի գիշեր բարի, շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ ձեզի։Թվականին Սփյուռքի նախարարության հիմնական խնդիրը շարունակելու է մնալ Սիրիա հայերին աջակցելը։ Մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, որ Հայաստան ժամանած Սիրիա հայերը իրենց զգան ինչպես իրենց տանը։ 2012 թվականի ընթացքում Հայաստանը ժամանել 6000 Սիրիա հայ, նրանցից 700-ը այս պահին աշխատանք է փնտրում և միայն 300-ն է կարողացել ինչ-որ չափով լուծել զբաղվածության խնդիրը։ Տիկին Հակոբյանի խոսքերով 2013 թվականին կշարունակվեն այս տարի մեկնարկած ծրագրերը, դրանցից մեկը արիտուն ծրագիրն է։ Գիտեք, երբեմն
մեր լրատվությունը փորձում է ծաղրել արիտունը, գիտեք ինչ ահռելի աշխատանք է թաքնված այդ մի երկու բառի մեջ, որը որոշ մարդկանց կարծես թե դուր չի գալիս։ Տիկին Հակոբյանը այսօր անդրադարձավ նաև 2013 թվականի ընտրություններին եւ իրենց նախարարության դերակատարմանը։ Ըստ նրա, իրենց թիվ 1 խնդիրը հայապահպանությունն է։ Եթե մենք սա անում ենք, կատարում ենք որպես նախագահի թիմի ներկայացուցիչներ, նշանակում է նաև մենք օգնում ենք, որպիսի քաղաքական գործընթացները առավել սահուն, առավել հանգիստ ընթանան։ Հրանուշ Հակոբյանը վստահեցնում է առաջկա ընտրությունները մեկ մարդու ընտրություն չի լինելու, այլ ազգի և պետության առաջընթացի ուղի։ Որովհետև մեր ամեն մի սխալը հետընթաց է արձանագրում և չմոռանանք, որ 2008-ը իրոք դեպի վայրեջք էր տանում երկիրը, կարողացավ նախագահը կասեցնել այդ վայրեջքը։ Նարիներիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։ Հայաստանում հաշվառված 1500 սիրահայ ընտանիքներից 1000-ին կտրվեն կտրոններ 20000 դրամ պարունակությամբ։ Գաղափարի հեղինակը Քուվեյթի Հանրապետությունն է։ Արդեն որոշված է, թե ինչպես պետք է սիրահայերն օգտվեն այդ կտրոններից։ Հատկացված 100000 դոլարը ոչ թե վերածվել է Պարենի եւ փորձ է արվել Պարենը բաժանել, այլ կտրոնի կարգով Երևան City խանութների ցանցից մարդիկ իրենք 20000 դրամի չափով կստանան այդ քարտերը եւ կգնան իրենց գնումները կկատարեն։ Իսկ ինչու հենց Երևան Սիթի խանութների ցանցից պետք է օգտվեն սիրիահայերը եւ ինչու նրանց չի տրամադրվում հենց գումարը։ Այս հարցի պատասխանը հստակ չէ։ 100000 դոլարի օգնության հավաստագիրը այսօր հանձնեց Հայաստանում Քուվեյթի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Իսկ թե ինչ ձևով կտրվի այդ օգնությունը, որոշել է ոչ թե Քուվեյթի Հանրապետությունը, այլ Սիրիահայերի հիմնախնդիրները համակարգող կազմակերպությունը։ Հենց այս կազմակերպությանն էլ հանձնվեց հավաստագիրը։ Օրենքների հետ կապված հարցերը արդեն լուծված են պետության կողմը։ Հիմա կմնա աշխատանքի եւ սնունդի այսինքն առաջնահերթ հարցերը, այս երկու հարցերն են։ Երևան Սիթիի կտրոնները կտրամադրվեն միայն այն սիրահայերին, ովքեր հաշվառված են կազմակերպության կողմից։ Ընտանիքին պիտի տանք երկու քարտ, որ գումարը 40000 դրամ գնե, իսկ անհատներու բարակային 20000-ով։ Կտրոնները սիրահայերը կարող են օգտագործել այնպես, ինչպես նպատակահարմար են գտնում։ Այն կարող են օգտագործել ավելի քան 1 տարի։ Գումարը կարող են ծախսել միանվագ կամ մաս-մաս, ինչպես հարմար կլինի մեր հաճախորդներին։ Քուվեյթի դեսպանն ասում է, թե եթե սա առաջին օգնությունն է, որը Քուվեյթի Հանրապետությունը տրամադրում է սիրահայերին, սակայն այն շարունակական կլինի։ Նայն Սարգսյան, Սևակ Մեսրոպյան, IPF։ Ես կուզում որ հարևս տալ քանի ամենջներ սոնե։ Մամաս դղալ նորամենուն աստեղին ուներում մեջին սարսուր գելեգոր և մեծ պանան լիներ, մետրոպոլին վիվասելի շենքը վարձեցինք, երկու շենք է իրարպակաց։ Պողոսը սովորում է Կիլիկյան վարժարանում, արդեն մի քանի ամիս է ապրում է Երևանում ու չնայած Հալեպում դեռ երկար ժամանակ խաղաղություն չի հաստատվելու, մտածում է վերադառնալու մասին։ Լուրջ պատճառներ ունի, վարձով են ապրում, խնդիրները շատ են, մայրիկն էլ Հալեպում գտնվող հարազատներին շատ է կարոտում։ Պողոսի նման այսպիսի խնդիրներ ունի մեր երկրում ապրող ավելի քան 6000 սիրիահայ։ Աստիճանաբար ընդլայնվում է նրանց աջակցող ոչ միայն կարուսների ցանկը, այլև աշխարհագրությունը։ Հայաստանում ապրող սիրիահայերին օգնության ձեռք մեկնելու պատրաստակամություն է հայտնում նաև Արաբական ցոցի խոշորագույն երկրներից մեկը։ Քուվեյթի կառավարության կողմից կազմված պատվիրակությունն արդեն Հայաստանում է, ծանոթանալու են նրանց խնդիրներին եւ որոշելու են օգնության ձևաչափը։ Քուվեյթի իշխանությունները որոշում են կայացրել օգնել Հայաստանում գտնվող սիրիահայերին։ Առաջին հերթին մեզ հետաքրքրում է աշակերտությունը եւ ուսանողությունը։ Այցելեցին Կիլիկիա վարժարան, ծանոթացան խնդիրներին։ Դպրոցի հիմնական խնդիրն աշակերտների տեղափոխման ավտոբուսների հարցն է։ Հանդիպեցինք նախարարի հետ, պատրաստվում ենք ծանոթանալ նաեւ օգնիր եղբորդ կամավորների աշխատանքին։ Նշանակության Արամ Մանուկյան կենտրոնում պատվիրակները հանդիպեցին ոչ թե կամավորների, այլ օգնություն ստացող սիրիահայերի։ Հալեպ օգնություն ուղարկելուց բացի օգնիր եղբորդ նախաձեռնող խումբը օգնություն է բաժանում նաև մեր երկրում ապրող սիրիահայերի։ Աշխատանքները համակարգում է ՀՈՄ-ը։ ՀՈՄ-ի հետ էլ համագործակցելու է նաև միջազգային իսլամական բարեգործական կազմակերպության ներկայացուցիչը։ Առաջիկայում արդեն տրամադրելու են 100000 ամերիկյան դոլարի օգնություն։ Մենք հոգալու ենք սննդի հագուստի խնդիրները նույնպես։ Տրամադրելու ենք դեղորայք, ձմեռային հագուստ։ Մեր կազմակերպության նպատակն է օգտակար լինել Հայաստանում գտնվող սիրիահայերին եւ ինչ որ կերպ լուծել նրանց խնդիրները։ Պատկերացում արդեն կազմեցինք եւ երբ Քուվեյթ վերադառնանք, մեր կառավարությունը կներկայացնենք իրավիճակը եւ կորոշենք հետագա օգնության չափը։
Սիրիա ուղարկվող հերթական օգնության հարց նորակարգային է նաև օգնիր եղբորդ նախաձեռնող խմբի համար։ Մի խմբականակ օգնություն ուղարկել են նաև Լեռնային Ղարաբաղում ապրող սիրիահայերին, բանակցություններ են տարվում նաև Հալեբ նոր օգնություն ուղարկելու համար։ Պատրաստվում ենք եւ հիմա այդ կապակցության բանակցություններ են գնում։ Ըստ ամենայնի առաջնահերթ հիմա կզբաղվենք դեղորայքի տեղ հասցնելով, քանի որ դրա կարիքը սուր կա։ Իհարկե շատ է ավելացել, մեծացել սիրիահայ մեր հայրենակիցների, Հայաստանում գտնվողների թիվը, Հայաստան եկածների թիվը, որոնք նույնպես հոգատարության և օգնության կարիք ունեն։ Ամփոփելով արդեն կատարված աշխատանքները, Վահան Հովանիսյանը նշում է, այսօր խնդիր է նաև մեր երկրում ապրող սիրիահայերի իրավական կարգավիճակը։ Պատերազմը դեռ չի ավարտվել, և եթե անգամ իշխանությունը փոխվի, Սիրիայում երկար ժամանակ խաղաղություն չի հաստատվի։ Սոնա Հակոբյան, Ավետիս Ստավյան, Հովանես Քյոսեյան, Երկիրն այսօր։ Պատերազմի հետևանքով Հայաստանում հայտնված սիրիահայ կանանց ամենամեծ երազանքը այսօր խաղաղությունն է, որպիսի իրենց ընտանիքների հետ կարողանան տուն վերադառնալ։ Խաղաղություն երևի ամենամեծ երազանքը այդ է արդեն։ Արդեն ուրիշ բանի մասին չենք մտածում, խաղաղություն։ 33-ամյա Թամար Օհանյանը, ով Երևանում է արդեն 4 ամիս, ասում է, որ այնտեղ կանայք անհամեմատ լավ պայմաններում են ապրել, հիմնականում չեն աշխատել, իսկ տան ֆինանսական հարցերը տղամարդիկ են լուծել։ Հանգիստ կյանքի սովոր են դե հայերը, դե ասեմ։ Օրինակ ես մեկ-մեկ որ գալիս էի Հայաստան, ասում էի, այստեղ կանակ տանջվում են ուղղակի իրանց ընտանիքը պահելու համար։ Համ տան մեջ են աշխատում, համ դրսում են աշխատում, համ մեծ էլ, իսկ այնտեղ հանգիստ են ապրում մեր կանայք։ Նույնիսկ տղամարդիկ ասեմ, այս կյանքի պայքարը, ոնց որ ստեղի ինչ որ ստեղ ես տեսնում եմ այդ ամենօրյա պայքարը, իհարկե ամեն երկիր, ամեն ընտանիք ինքը ունի այդ հարցը հաց ճարելու, բայց ստեղի վրա դժվար չէր այնտեղ։ Ու ոչ մեկի մտքով չէր անցել, որ ինչ-որ մի օր իրանք այդ կյանքի կարոտ կմնան։ Այսօր արդեն սիրիահայ կանանցից շատերը մտածում են աշխատանք գտնելու մասին, ասում է զրուցակիցս։ Եթե ընդ կինը չէր աշխատում, հիմա այստեղ ասենք, եթե ինչ-որ ընտանիքներ կան, որ այստեղ արդեն որոշել են հաստատվել, իրանց կանայք պետք է անպայման աշխատեն, չեն կարան մի հոգու աշխատավարձով իրանք ապրել նորմալ իրանց պետքերը, արդեն հաճույքների մասին չեմ խոսում։ Սիրիահայ կանայք այսօր ոչ միայն չեն պահանջում, որպեսզի տղամարդը ֆինանսապես ապահովի ընտանիքը, այլ ստիպված են նաև ոգևորել աշխատանք փնտրող հուսահատված տղամարդկանց։ Թամարի հայրը 69-ամյա Զոհրա Պոհանյանը ասում է, որ անսովոր իրավիճակում է հայտնվել։ Մենք այնտեղ սովորել ենք առավոտում գնալ մեր աշխատանքին, մինչև ժամը 6-ը գտնվել աշխատանքից գուկայինք, այստեղ ծառայման գուկայինք չանենք, աշխատանք չկա։ Ներդում է դեր թողած եղինը կեսեր մեկ սենյակի մեջ ապրում ենք։ Վարձով եք ապրում։ Վարձով եք ապրում, պանոս։ Վարձով եք ապրում։ Վարձերը շատ թանկ են։ Թամար Օհանյանն ասում է, որ ամենաբարդ իրավիճակում այսօր ընտանիքի մայրերն են հայտնվել։ Ամտի ընտանիքի այդ բանը պահի, համ երեխեքի այդ հոգեկան թույլ չտա, որ այդ հոգեկան խանգարվածության մասին այդ իրանց սիմա։ Գիտեք, ելևեջների մեջ են, անգամ ստեղ, որ սիրիական մինչև սիրիական դպրոց բանալը, ստեղ երեխեքը, որ գնում էին հայկական դպրոցներ, ինչքան էլ փորձեցին հարմարվել, ինչքան էլ ծնողներն տանջվեցին երեխեքի հետ, չստացվեց։ Եթե անգամ ամեն օր, որ երեխեն գալիս ապրում, ինքը բան չի հասկացել, ոչ կարեցել ընկերների հետ ինչ-որ ընկերային շրջանակի մեջ մտնել, ոչ տասիցը բան հասկացել, ամեն օր ինքը այդ հոգեվիճակով գալիս ապրում, այդ մոր համար ինչքան դժվար է։ Երեք Սիրիայի կառավարությանը պատկանող սիրիական ավիաուղիներով Հալեբ մեկնեց 12, իսկ Երևան տեղափոխվեց 130 սիրիահայ։ Հայաստան եկածների մեծ մասն ամանորը կանցկացնի Երևանում, հարազատների կամ էլ վարձակալած բնակարաններում։ Հալեպից Երևան տեղափոխվածները պատմում էին, որ Հալեպն առաջվանը չէ, քաղաքը չունի տոնական տեսք։ Այդտեղ Հալեպի Հոգեկանից խանգարվում աղջիկս, ասված ինքը թասավոր է մեզ յավրում, ասված ինքը թաղտող, այս անբթող վերցին է, հետո լույս սակի այլևս։ Հալեպը հիմա ինչպիսին է, ասում են հացի։ Հաց չի գա, դաշ պտակազի օդ չի գա, չուր չի գա, շատ աղվոր է աղջիկս։ Ոտ օդ աղվոր գշն չենք որ աղջիկս, ութի մեջ չենք, միան օդ գա, ուրիշ բան չի գա աղջիկս։ Որ նայեցին ես, բետնան Հայաստանին բավական օգնություն եղավ, ողջ մնան բոլորնալ, բոլորնալ ողջ մնան, որ մեզի թարցիալ, որպես հայուն դուեցին և ամեն տեսակի դեղ օգնություններ բերեցին։ Այստեղ ո՞ր տեղ եք մնալու։ Դեմ դերսամնա չեմ գիտեր։
բանին հարիվաններին առաջվա ժամանակի հալեբենի վեր 8 օր էլեկտրագանքում չունեցան հատես որ կոդած են զեկ բարգեմ առաջ դուն երթա բանիկ մարնել հա այստեղ որտեղ եք տեղավորվելու ապրելու մենք աստղան դուն ունենք 10 տարի է հատես որ ամենամերները գուկան հիմա պիտի գանք երկար ժամանակ ինչ որ մեր երկիրը սահմանները լրի պետական զորքը լա քաղաքը հանտարտել լա եւ մենք կարենանք ասես ապահովս կանենք մեզ մենք ապահով վիճակ ենք Ձեր տունում եք թողել այնտեղ Հալեպում Ոչինչ քոցեր եք երենք Բաչեք վախենում գողերից Ոինչ կուզես թողլա Ինչպես են տակացնում տները ջերուցուն Չեն տակացնում Ադիալներով ենք պատածում նստում Իսկ զարգերը Զարգեր անընդհատ կա Խախքում ենք աչքի դենք որտեղ Անտադ ռուբայ Սովորական Ախի սովորական է դա Սովորական դասեր է Ձեր ընտանիքը որտեղ է հիմա Հայոց ճանդերում է Հալեպում Այնտեղ են ապրում Բա ինչ չեք վերում Հայաստան Առաջում հալերում գաբում։ Ոչ հոսանք կա, ոչ հաց կա։ Հացի հետ կանգնել եք։ Իհարկե։ Ինչ քանի ժամ։ Հաց գտնելա որ հետ կա։ Ժամը չեմ գտնում։ Երկար եք կանգնել։ Իհարկե, հետ ասի։ Ազատություն ռադիոկանալի զրույցում Հալեպահայերն ասում էին, որ թեև Հայաստանում դժվար են հարմարվում, բայց առայժմ Հալեպ մեկնել չեն շտապում։ Տեսո՞ւմ հիմա մենք ընդեղ պատերազմի մեջ ենք, որպես կյանք համեմատես, ստեղ ավելի տանգ կան դեռ։ Հայաստան տեղափոխված սիրահայերը Հայաստանի կառավարությունից ուշադրություն ու աշխատանք են խնդրում։ Սիրահայերը համար քորչի գաշտերը։ Եթե փող ունես, քորդ ունես, փող ունես, քորդ ունես։ Այն ինչ որ կատարվեց օկներ եղբորդ նախաձեռնության շուրջը, իսկապես եկավ ապացուցելու, որ մեր հայրենակիցներին աղետի ողբեր գցան կամ պատերազմի մեջ մենակ չթողնելու մեր կոչը իսկապես լայն արձագանք կտա։ Իսկ իրենց միանալու եւ Սիրիայում դժվարին կացության մեջ հայտնված մեր հայրենակիցներին օգնելու կոչով հայության օգնիր եղբորդ նախաձեռնոխումբը առաջին անգամ հրապարակային դիմեց սեպտեմբերի 18-ին։ Կոչնան արձագանք չմնաց 41.312.660 դրամ, 750.000 ռուսական ռուբլի եւ շուրջ 31.332.000 դրամի պարենամթերք։ Այսպիսին է օգնիր եղբորդ նախաձեռնության ամփոփիչ հաշվետվությունը։ Ուզում եմ նշել մի քանի շնորհակալություն հայտնել հատուկ մի քանի ընկերությունների, հատկապես ես նկատի ունեմ Ալեքս Գրիգ ընկերությունը եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գյուղատնտեսության աջակցության ֆոնդը, որովհետեւ պարենամթերքի ամենամեծ քանակությունները տրամադրել են նրանք։ Աստիճանաբար ընդլայնվում է ոչ միայն նվիրատուների ցանկը, այլև աշխարհագրությունը։ Նախաձեռնության համար սա մեծ գնահատական է, ասում է Վահան Հովանիսյանը։ Սիրահայության օգնության ձեռք մեկնեց գրեթե ողջ հայությունը։ Մենք նոր անուններ պետք է հրապարակենք։ Հսկայական մեծ աջակցություն տարբեր բնույթի մեզ հասցրել են Լևոն Սարգսյանը, Փյունիկ հիմնադրամի ղեկավարը եւ նախկին դեսպանը Սիրիայում, Հայաստանի Հանրապետության նախկին դեսպանը Սիրիայում, պետք է անկեղծ լինել, եթե նրա օգնությունը չլիներ եւ գործարար Խաչիկ Մանուկյանի թռիչքները չէին հաջողվի։ Առաջին մարդասիրական ինքնաթիռը Հալեպ ուղևորվեց հոկտեմբերի 15-ին տանելով 14 տոննա պարենամթերք եւ դեղորայք։ Այնուհետեւ արդեն Սիրիա ուղարկվեց մոտ 2 տոննա մարդասիրական օգնություն։ Օգնիր եղբորդ նախաձեռնության հումանիտար օգնության երրորդ խմբականակն ուղարկվեց նոյեմբերի 21-ին Զվարթնոտ միջազգային օդանավակայանից Air Armenia ընկերության Բեռնատար ինքնաթիռով։ Այս ընթացքում դժվարություններ եղել են հաղթահարել են ասում է Վահան Հովանիսյանը։ Հիմնական դժվարությունը բեռը Հալեպ հասցնելն է։ Հալեպից, եթե մենք ինքնաթիռը իջեցնում ենք Հալեպ, Հալեպից ցրել հայաշատ այլ շրջաններ այդ ապրանքները, իսկապես շատ դժվար է, ճանապարհները փակ են, քաղաքացիական պատերազմ է, բլոկպոստեր, հրոսակախմբեր ճանապարհների վրա։ Վահան Հովանիսյանը հրապարակեց նաև Բերիոթեմի առաջնորդի կողմի շնորհակալական նամակը ուղված Գագիկ Սարուկյանին։ Ամփոփելով կատարված աշխատանքները այս փուլում արդեն ուշադրության կենտրոնում են Հայաստանում գտնվող սիրիահայերը։ Այսօր մեր երկրում ավելի քան 8000 սիրիահայ է ապրում, օրակարգային են նրանց կեցության աշխատանքի խնդիրները։ 600 ընտանիքի հատկացրեցինք, տրամադրեցինք այդ բարենային օգնությունը։ Եվս 600 ընտանիքի տակ ծածկոցներ, որտեղ ամռան ամիսներին պատերազմից փախածները նույնիսկ տակ հագուստի կարիք ունեին։ Եվ ես պիտի ասեմ, որ նաև ուրախ եմ նրա համար, թե ինքը երևույթ ուրախալի չի, որ շատ ընտանիքներ եկել են Հայաստան պարզապես հաստատվելու եւ նաեւ Լեռնային Ղարաբաղում հաստատելու իրենց
այսպես կենսագրությունը եւ մենք 5 միլիոն դրամ փոխանցեցինք Քաշաթաղ հիմնադրամին։ Նախաձեռնությունը շարունակում է իր աշխատանքը, իհարկե որոշ շեշտադրումներ փոխվել են։ Կենտրոնացել են տեղում Հայաստանում գտնվող սիրահայերին օգնություն տրամադրելու ուղղությամբ, սա սակայն չի նշանակում, որ այլևս մարդասիրական օգնություն տանող ինքնաթիռներ Հալեբ չեն ուղարկվի։ Սոնա Հակոբյան, Ավետի Ստավյան, Երկիրն այսօր։ Այս տարվա աշխատանքի տոնավաճառը Հայաստանի իշխանությունները կազմակերպեցին սիրիական ճգնաժամի հետևանքով Հայաստան փախած սիրահայերի համար։ 3 Սփյուռքի ու աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունների կազմակերպած աշխատանքի տոնավաճառին մասնակցեց շուրջ 50 գործատու իր առաջարկած մոտ 233 աշխատատեղով։ Սա միայն սիրահային աշխատանքով ապահովելու խնդիր չէ, սա մեր երկրի, մեր պետության հեղինակության խնդիրն է։ Սիրահայերին առաջարկող թափուր աշխատատեղերը տարբեր են, արհեստներից սկսած մինչև սցենարիստ ու տարբեր լեզուների մասնագետներ։ Տոնավաճառին կարելի էր հանդիպել Հալեպում տարբեր ոլորտներում երկարամյա փորձ ունեցող մարդկանց, ովքեր այսօր Հայաստանում անգործ են։ Աշխատանքի որոնման հույսով տոնավաճառ էր եկել Սոնյա Ճենենյանը։ Ամուսինները հիասթափված են գործատուների ներկայացած պահանջներից։ Սոնյան պատմում է, որի տարբերություն սիրահայ կանանց, որոնց մեծ մասը տնային տնտեսուհիներ են, ինքը 14 տարի աշխատել է հայտնի ֆիրմաների խանութներում որպես մենեջեր, բայց իրեն Հայաստանում աշխատանքի ընդունել չեն շտապում, ասել են, թե լավ հայերեն չգիտի։ Մեծի դալմամոր, բայց չընդունեցի։ Ինչու՞։ Չգիտեմ։ Բայց մի քիչ սովորել եմ։ Դեռ ասեցի մտունել լեզու չես։ Հայերեն գիտի մաքրին եմ ես արշին բոլցնել եզում։ Ես վկայական ունեմ, հետո սպերած եմ, սիվի ունեմ, բայց չունդ ունեցիմ 14 տարի։ Եվ ունեմ իմ բարբիտներ ես, սորապրություններ, որ պերեցի եմ ծույս տվեցի, բայց չունդ ունեցի։ Ասում են հայերեն լավ չգիտեն։ Լավ չգիտեմ, բայց իրենց ասեցի, որ մի քիչ ժամանակ կսովորեմ։ Դիգինս ցունտունեցին, պետք է զորավոր մեծ քլուխ մոլար, որ դիգինս ցունտունային դալմա։ Կարող դիգինս լավ մենեջեր է, բայց իրեն էլ ինտերվյու ունող է։ Ներգեցին խոսին, որ ինտերվյու ունող է, լեզու գիտեմ, մեկ լեզու, իմ եղբայրս 7 լեզու գիտի, պորտուգալ գաբի, թողերը մոս իրեն սորվեցնեմ լեզուն։ Դիգինս ամբես ինտերվյուն ցուցտրի։ Վահե Գոջիկյանը Հալեպում հյուրանոցի տնօրեն է եղել։ Հայաստանում նրան այդ ոլորտում աշխատանքի չեն վերցնում, ռուսերեն լեզվի իմացություն ու տարատեսակ փաստաթղթեր են պահանջում։ Սիրահայերը ռուսերենին գրեթե չեն տիրապետում։ Մերժվել եմ, որովհետև ռուսերեն չունեմ, իրենց ուզած դիպլոմները չունեմ։ Իրենք ինչ դիպլոմներ են ուզում։ Չեն ասում, ասում են, որ մեր տվյալներին համաձայն չէ։ Ես ու մասնակերություն եմ, ոչ գերիչություն ունեմ։ Վահեն ասում է, թե թեև Հայաստանի կառավարությունը որոշակի ջանքեր է գործադրում սիրահայերի խնդիրների լուծման համար, բայց իրենք դրանք իրականության մեջ չեն տեսնում։ Իրենց սպիրկի նախարարը իրենց ճանկանում է, բայց ես իմ հալավոր չտեսանք, որ մեկը այս սպաների սովտուվեր։ Սա նրանի հալածելիքի լորոգության, վերան լորոգություն։ Քանի ամիս է ստեղեք։ Մենք եղավ 2 ամիս։ Կարում եք աշխատանք գտնել։ Հեշտ է գտնել աշխատանք։ Մի քիչ մի քանի տարիքին ամբողջ չեն աշխատել։ Բայց եթե փորձ ունեք, լավ մասնագետ եք։ Հա, լավ մասնագետ եմ, որ գնացինք, որ գրան քենդի դիմեցինք եւ այն ամեն բան, ասում են, թե դուք տարիքն մի քիչ մեծ է, չեն աշխատել։ Քանի տարեկան եք որ։ Եվ 60-ը եք։ Հույս ունեք, որ այստեղ աշխատանք կգտնեք։ Չի գիտեմ, եմ այն ասել, որ դեռ մգա հարաձելիքի վերանորոգման։ Դիմենք դա ինքը արդեն ոչ է։ Հալեպահայ Անաստասը, ով 10 օր առաջ է աշխատանքի ընդունվել, իր հաջողությունը բախտի հետ է կապում։ Նա տոնավաճառին մասնակցում էր որպես գործատու։ Կորձը բավի ամենեն լավ բանն է, կանտի մեկը մեզի գանչի ասել, որ ասի, ասինչ հաստատել է ցեզի նվիրված է, այդ բանը մենք դժվար ենք ընդունում։ Հայաստանում այժմ ավելի քան 5000 սիրահայ կա, որոնց մեծ մասն անգործ է։ Սփյուռքի նախարարություն դիմաց 500 սիրահայից այժմ աշխատանք ունի կեսը։ Սողոմոնյանների ընտանիքը Հալեպից Երևան է տեղափոխվել մեծ որդուն հեռու պահելու կրկին բանակ զորակոչվելու վտանգից։ Երիտասարդն ասում է, որ սիրիական ճգնաժամի պատճառով Սիրիայի կառավարական բանակն իր կարիքն ունի։ Սողոմոնը կուզենար մնալ ու կրկին ծառայեր, բայց ծնողները նրա ապահովության համար որոշում կայացրեցին տղային տեղափոխել Հայաստան։ 3 ամիս է, ինչ նա Երևանում է։ Ես չի վախեցա, բայց ուզեցի, որ բաված, որ կամ Չուզել գոբերինցի գործնիցնե։ Սողոմոնը, ինչպես եւ ընտանիքի մյուս անդամները, ծնողներն ու փոքր եղբայրը Երևան են հասել ցամաքային ճանապարով։ Հալեպից Թուրքիայով հասել են Վրաստան, հետո էլ Հայաստան։ Ասեցին, որ գնացեք։
Ասացին որ քնածած ժամանակներ ցերդան փալանիները ցերդունին վրա սկեցեք այդ Սիրիա որ իրենք մտնան ազատությունին առնեն ինդիրմատները Հալեպահայ ընտանիքը Հայաստան գալու համեմատաբար անապահով այս ճանապարհն է ընտրել ցանկանալով գումար խնայել։ Ինքնաթիռի տոմսը 3.5 անգամ թանկ է։ Տանտիկինը Սոնյա Ճենանյանն ասում է, որ այդպես խնայելով կարողացել է Երևան բերել ձմեռային հագուստը։ Միկրոավտոբուսների վարորդները ուղեբեռի 1 կիլոգրամի դիմաց գանձում են 3-ից 5 դոլար։ Անոր դեղը իմ աբրանքներս փերեմ ձմեռնային, գումարը անգեց հանեմ, թե ոչ եթե ես ծոթանավով պիտի գայի թրի Հայաստանում մանգործ մնացած ընտանիքի անդամներից յուրաքանչյուրը Հալեպում իր գործն ուներ։ Սողոմոնը զբաղվում էր հագուստի դիզայնով։ Նա ցույց է տալիս իր կարած հագուստն ու ցավով պատմում, որ խանութն դիմադիրները պայթեցրել են, ներսում եղած ապրանքն ու գումարն էլ գողացել։ Պայթեցրին մեր գրասենյակը եւ ես ընդդիմադիրները այո, ընդդիմադիրները ոնդեղը փողան ունեին 2000 դոլար ադալ այրա։ Հայրը Ալեքս Սողոմոնյանը չի կարող Հալեպի իր գործը տեղափոխել Հայաստան։ Հալեպից եկած այլ վաճառականները նրան ասել են, որ ավտոմասերի վաճառքով զբաղվելը Հայաստանում դժվար գործ է։ Մաքսաձերծումը թանկ է, շուկան էլ փոքր։ Ալեքսն այժմ մտածում է խոհարարության ոլորտում գործ ձեռնարկելու մասին։ Սիրիա վաճառական մը 10 կոնտեյներ գբերի ամիսը գվաճարի, բայց հոս 10 կոնտեյներ պրես 2 տարի են չես կնար վաճարի։ Ես մեր Հալեպը շատ սիրում եմ։ Միարգե հիմա իմ Հալեպս լավ լահ, ես իմ Հալեպի հետ կերթամ, որովհետև շատ կարոցեր եմ Հալեպս, շատ, քորձս, տեղս, բարբեկներս, ընկերներս, ամեն կարոցեր եմ, որովհետև ասի բաշարս ադին է, կուլ խերմուս տակն ենք, մեզ ամեն ինչով գրնակեցած է, ֆռնած է մեր հայության, իսկական գսեմ ոչ մեկ բան, ամեն ինչով, ուզածնես մեկը երկու չէ երազ հայրում Իշխող հանրապետական կուսակցությունն այսօրվա համագումարում միաձայն նախագահի թեկնածու առաջադրեց գործող նախագահ հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանին։ Նախագահ Սերժ Սարգսյանն էլ շնորհակալություն հայտնեց հանրապետականներին իր թեկնածությունն այդպիսի խանդավառությամբ առաջադրելու եւ պաշտպանելու համար։ Սիրելի հանրապետականներ, ես շնորհակալ եմ իմ կուսակցությանը, ձեզ, իդեմս ձեզ բոլոր հանրապետականներին։ Գալիք նախագահական ընտրություններում ինձ առաջադրելու համար։ Այսօր հանրապետականի համագումարում հայտնի դարձավ նաև գործող նախագահ, նախագահի թեկնածու Սերժ Սարգսյանի նախընտրական կարգախոսը դեպի ապահով Հայաստան։ Հրապարակվեց նաև նախընտրական ծրագրի նախագիծը։ Մոտ 50 րոպե տևած ծրագրային ելույթի ընթացքում Սերժ Սարգսյանը ներկայացրեց, թե ինչ է նշանակում ապահով Հայաստան։ Ընդգծելով, որ ապահով կարող է լինել միայն արդար Հայաստանը, երկրի ղեկավարը խոսեց դատարանների անկախությունից, խոստանալով շարունակել հիմնավոր արմատական բարեփոխումները, որոնք կարճ ժամկետում քաղաքացիների համար կապահովեն արդարադատության մաչելիություն, դրանց իրական անկախությունն ու արդյունավետությունը։ Քաղաքացին պետք է իրեն ապահով եւ ինքնավստահ զգա, թե փողոցում, թե աշխատավայրում, թե ոստիկանատանը, թե դատարանում։ Հայաստանի քաղաքացու հետ պետք է դուքով խոսել։ Ասվածը պետք է հասկանալ եւ ուղղակի եւ փոխաբերական իմաստներով։ Իշխող հանրապետական կուսակցության ղեկավարը խոսեց նաեւ կոռուպցիայի եւ ամենաթողության դեմ տարվող պայքարի մասին, մատնանշելով ձեռքբերումները, որպես նախագահի թեկնածու Սերժ Սարգսյանը խոստացավ, որ հայաստանցիների նոր սերունդը անպատժելիության հանդիպելու է միայն ծնողների հուշերում։ Մենք սկսել ենք քայլ առ քայլ դեպի լուսանցք տեղափոխել երկրում տասնամյակներ շարունակ արմատներ ձգած կոռուպցիան ու չարաշահումները։ Մեր հավաքական կամքը դեմ հանեցինք ամենաթողության դրսևորմանը։ Մենք արմատից մերժեցինք լրագրողների հանդեպ ուժի կիրառման արատավոր պրակտիկան։ Բացեցինք ողջ լրատվական դաշտը, վերականգնեցինք հերոստային կերությունների եթեր ունենալու իրավունքը և վերականգնեցինք առանց հայրենիքի դավաճան հայտարարվելու մարդկանց ընդդիմախոսելու իրավունքը։ Հավատացնում են ձեզ, որ հայաստանցիների նոր սերունդն անպատժելության այլևս հանդիպելու է միայն ծնողների հուշերում։
Անդրադառնալով Հայաստանի արտաքին քաղաքականությանը, Սերժ Սարգսյանն ասաց, որ ուշադրության կենտրոնում շարունակելու են մնալ Ռուսաստանի Դաշնության հետ Հայաստանի Դաշնակցային հարաբերությունների զորացումը, ԱՄՆ-ի հետ բարեկամական գործընկերության ընդլայնումը և Եվրոպայի հետ մերձեցման քաղաքականության շարունակությունը։ Նկատենք, որ Սերժ Սարգսյանը անդրադաշտ չկատարեց հայ-թուրքական հարաբերություններին, սակայն ընդգծեց, որ 2015 թվականը լինելու է հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման յուրատեսակ հանգրվան։ Մենք մեր միասնական ջանքերն ենք ներդնելու ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը եկանորեն նոր հարթություն տեղափոխելու գործում, լինի դա միջազգային կառույցների, պետությունների, թե միջազգային հանրության, այդ թվում Թուրքիայի հասարակության մակարդակով։ Խոստումներից բացի Սերժ Սարգսյանը խոսեց նաև նախորդ տարիների ձեռքբերումների մասին, մատնանշելով, թե երկիրը դուրս են բերել ֆինանսատնտեսական ճգնաժամից, կարողացել են հազարավոր աշխատատեղեր փրկել, ճգնաժամի պայմաններում զսպել էլեկտրաէներգիայի, գազի ու ջրի սակագների աճը, կարողացան կանել այն, ինչ չկարողացան անհամեմատ ավելի հզոր երկրները, ընդգծեց հանրապետականի ղեկավարը։ Բնականաբար Սերժ Սարգսյանը խոսեց նաև փետրվարի 18-ին կայանալիք նախագահական ընտրությունների մասին, ընդգծելով, որ արդար ընտրությունների անցկացումը առաջնային խնդիր է։ Վերջին խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ մենք հրաշալի արձագանքներ ենք ստացել։ Դա շատ է ոգևորում։ Մենք արդեն որպես պետություն կարողանում ենք ազատ մրցակցության, արտահայտվելու գրեթե կատարյալ ազատության ու ազատ կամարտահայտության պայմաններում ընտրություններ անցկացնել և պատրաստվում ենք շատ ավելի առաջ գնալ այս ուղիով։ Սա նոր Հայաստան է և վերջ։ Սա խոսքի ազատության, ժողովրդավարության Հայաստան է և վերջ։ Սա օրենքի գերակայության և իրավունքի Հայաստան է և վերջ։ Սա տնտեսական ազատության և մրցակցության Հայաստան է և վերջ։ Կեցցե Հայաստանը, առաջ դեպի ապահով Հայաստան։ Շնորհակալ եմ։ Իդեպ նկատենք, որ խորհրդարանում իր մեծությամբ երկրորդ քաղաքական ուժը Բարգավաճ Հայաստանը և նրա ղեկավար Գագիկ Ծառուկյանը հանրապետականի համագումարին հրավիրված չէին, մինչդեռ հրավիրյալների շարքում էին հայ հեղափոխական դաշնակցության ղեկավար անդամները։ Թե ինչու հանրապետականը Գագիկ Ծառուկյանին չէր հրավիրել իր համագումարին, կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը շատ կարճ պատասխանեց. «Նպատակահարմար չենք գտել»։ Ռուզաննա Ստեփանյան, Ազատություն ռադիոկայան, Երևան։ Հանրապետական կուսակցության համագումարում նախագահ Սերժ Սարգսյանը ճշգրիտ ներկայացրեց երկրում տիրող բարոյահոգեբանական մթնոլորտը։ Մեծ զրույցում նման համոզմունք հայտնեց ազգային ժողովի հանրապետական փոխնախագահ իշխող կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը, նախագահի ելույթը որակելով պետական գործչի ծրագրային ու գաղափարական ելույթ։ Եզակի ելույթներից է, եզակի գործիչներից է, եթե չասեմ միակը, պարոն նախագահ, որը կարողացավ այս մեր անկախ պետականության ողջ հիմնական ձեռքբերումների սպեկտրը ներկայացնել, ինչպես նաև ծերությունները։ Ավելին, ստվեր չնետելով իր նախորդ գործընկերների վրա, դա խոսում է մարդու պետական մտածողության մասին և խոսում է և գալիս է ապացուցելու այն փաստը, որի մասին խոսեց նախագահը, որ հանրապետականը երբեք կուսակցությամբ չի տարապել։ Սերժ Սարգսյանի նախընտրական կարգախոսը, ինչպես հայտնի է, դեպի ապահով Հայաստանն է լինելու։ Իր ծրագրային ելույթում նախագահը հայտարարեց, որ քաղաքացին պետք է իրեն ապահով և ինքնավստահ զգա թե փողոցում, թե աշխատավայրում, թե ոստիկանատանը, թե դատարանում, որ Հայաստանի քաղաքացու հետ պետք է դուքով խոսել, իսկ կոռուպցիայի և ամենաթողության մասին խոսելիս հավատացրեց, որ հայաստանցիների նոր սերունդը անպատժելիության հանդիպելու է միայն ծնողների հուշերում, ասաց Սերժ Սարգսյանը, վստահեցնելով, որ ընդամենը մի քանի տարի դրսում ապրած մեր հայրենի ակիցների համար Հայաստանը անճանաչելիորեն փոխվել է։ Այո, նախագահը շատ ճիշտ նշեց, որ այս ընտանիքների ընթացքում այն արատավոր պրակտիկան, որը կար, այսինքն ազատության սահմանափակում, միջոցների սահմանափակում, բռնի ուժ, նման բան չկա։ 5 տարվա առաջվա և այսօրվա Հայաստանները լրիվ անճանաչելի են խոսքի ազատության մակարդակով։
Ոչ կոալիցիոն բարգավաճ Հայաստանը նախագահի ելույթին բավական զուսպ է արձագանքում։ Կուսակցության խոսնակ Տիգրան Ուրիխանյանը մեզ փոխանցեց, որ ելույթում մատնանշվող երևույթների վերաբերյալ իրենք բազմիցս իրենց գնահատականները հնչեցրել են և ոչինչ չունեն ավելացնելու։ Հնդիմադիր Հայազգային կոնգրեսի համար այս ելույթը բացարձակապես կապ չուներ իրականության հետ։ Մեր երկիրը կործանում են կոռուպցիա, մենաշնորհները, զորբայությունները, դատարանում կատարվող այլանդակությունները։ Ինչ ապահովության մասն է խոսքը, եթե Հայաստանը տոկոսային հարաբերությամբ այսօր աշխարհում առաջին արտագաղթող երկրների մեջ է, ոնց կարող է լինել երկիրը ապահով, երբ քաղաքացին այդ ապահով վիճակի չակերտավոր հեռանում է։ Մեր տղաների գլխին բանտը ամեն վարկյան կախված է, մենք բանտում մարդիկ ունենք քաղաքական կարծիքների համար, դուքով եք խոսելու, իրենց ասածն են, դուքով ենք խոսելու, այո, դուքով խոսում եք, բանտերն եք լցնում, հետո կարդալություն չեք տեսնում։ Բոլորը Հայաստանում գիտեն ինչ է կատարվում, ով որտեղ է կրակում, ով որտեղ է մարդ տակը գցում, ով որտեղ է հաշվի արդար տեսնում, ծեցում, այդ բոլորը գիտեն, բոլոր անուններով, ավանական, ժամով, տեղով, գիտեն ներքին գործերում, բոլորը գիտեն, գիտեն ում բարեկամ ու որտեղ ինչ արեց, և ոչ մեկ չի պատժվում, այս բոլորը գիտեն ու դրա ֆոնի վրա խոսել արդարության մասին, բացի քմծիծաղ առաջացնել, ուրիշ զգացում չի գալիս։ Որ ասում են արդարության պակասը ամենամեծ պակասն է Հայաստանում, հա՞, հետո ինչ եղավ դրանից հետո։ Այն որ ասում են օլիգարխներին պետք է բերենք հարկային դաշտ, դրանից հետո ինչ եղավ, հա, նա մեծ հաջողություն է համարում, որ Հայաստանում լրագրող չեն սպանել, հա, իր պաշտոնավարության տարիները, և դա մեծ հաջողություն է, այդպիսի հաջողություններ կարող ենք արձանագրել բազմաթիվ։ Ասենք քաղաքացիական պատերազմ չի եղել Հայաստանում, զանգվածային ինքնասպանություններ չեն եղել, սովամահության զանգվածային դեպքեր չեն եղել, դա փաստորեն այն քիչ հաջողություններից է, որ Սերժ Սարգսյան և իր իշխանությունը կարող են ներկայացնել ժողովրդին։ Ավելեմ, որ իշխող կուսակցությունը բնական է համարում ընդդիմախոսների քննադատությունները։ Բնական եմ համարում, որ քաղաքական ընդդիմությունից առաջ չի կարողի մեջ ուժ գտնել և ասել իրականություն։ Ցանկության դեպքում գուցե շատ պատճառներ կարելի է գտնել, բայց երբ գոյություն ունի մեկ հիմնական պատճառ, մյուսների մասին անիմաստ ու ավելորդ է խոսել, ինչպես չղողանջող զանգի վերաբերյալ միջնադարյան անեկդոտում։ Հետևյալ կերպ մեկնաբանեց իր չառաջադրման քայլը առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, հայտարարելով, որ իր քննադատների կողմից հիմնավոր թվացող տասնյակ փաստարկներ են ներկայացվում, շրջանցելով ամենահիմնականը։ Ըստ Հայազգային կոնգրեսի առաջնորդի, դեռևս ոչ ոք չի բարձրացրել այն հարցը, թե արդյոք սեփական ժողովրդին հարգող մարդը կարող է 68 տարեկան հասակում հավակնել նախագահի պաշտոնին։ Մայրաքաղաքի բնակիչներն այս պատճառաբանությունը տարբեր կերպ էին ընկալել։ Դա տարիքի կապ չունի, ուղղակի հարցեր կան, որոնք ավելի խորն են։ Այսպես թե այնպես ոչինչ չէր փոխվելու, բայց ես կցանկանայի, որ ինքը դներ, գոնե ինքը գրագետ մարդ է և ինչ-որտեղ հասկանում է նախկին սխալները վերախմբագրելու համար, թերևս դա ավելի ճիշտ կլիներ։ Որտեվ շանսեր չուներ անցնելու։ Իմ համար մեկ էր, մեկը, ոչի բանը չէր փոխվի, ժողովրդի կյանքում առաջադրվել, ոչի բան չէր փոխվելու։ Լևոն Տեր-Պետրոսյանն ըստ քաղաքագետ Գարիկ Քերյանի կատարել է պարզ հաշվարկ իր հնարավորությունների և հաղթելու հավանականության վերաբերյալ, ինչի արդյունքում վերջինիս համար պարզ է դարձել, որ ռեսուրսների առումով հաղթանակ գրանցել չի կարող։ Եվ իհարկե ստեղ տարիքային գործոնն էլ կա նաև ընդդիմադիր դաշտի պարակտվածության խնդիրը, կա նաև ընդդիմադիր դաշտում գործող լիդերների անհամատեղելիության խնդիրը, և այս բոլորը կուտակվեց, և արդյունքում ինքը որոշեց չմասնակցել։ Եթե Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը մտադիր էր չառաջադրվել, այն էլ տարիքի գործոնը մատնանշելով, ըստ ռազմավարական և ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Էդգար Վարդանյանի, դրա մասին վաղուց պետք է հայտներ, որպեսզի արհեստականորեն օրակարգային խնդիր չդառնար վերջինիս, առաջադրման ու չառաջադրման հարցը ու ձևավորեր իրականության և հասարակության շահերի հետ որևէ կապ չունեցող արհեստական գործընթացներ։ Նման պատճառաբանությունը իսկապես անսպասելի էր, ես կարծում եմ, որ որևէ մեկը չէր կարող ասել, որ նման պատճառաբանությամբ ուրեմն Տեր-Պետրոսյանը կհրաժարվի առաջադրվելուց, որովհետև գիտեք ինչ, տարիքային խնդիրը մեջ բերել այս առումով ուղղակի անտրամաբանական է, կարծում եմ։
Թե ինչպիսի ազդեցություն կունենա ընտրությունների ընթացքի վրա առաջին նախագահի նման որոշումը եւ առհասարակ ինչպիսի ընդրամարտ է սպասվում փետրվարին, զրուցակիցները սարձագանքեցին։ Մեզ սպասում են մեր անկախության 20-ամյա պատմության մեջ ամենաձանձրալի նախագահական ընտրությունները եւ երբևիցե այսքան ձանձրալի չի եղել, երբևիցե այսքան դաշտը սակավամարտ չի եղել։ Գիտեք, իսկ ընդհանրապես պետք է այսպեսի, ես ցանկանայի, որ մենք հարցը այս ռակուրսով դիտարկենք։ Ընտրություններ լինելու են, թե ոչ։ Որովհետև կարծես, թե մենք հաճախ շեղվում ենք այս հիմնական հարցից և սկսում ենք խոսել, թե ասենք օրինակ գեղեցիկ է ընդանում ես ինչ գործընթացը, թե ոչ։ Ավելին, ըստ փորձագետի, եթե ընտրություն կոչված մեխանիզմը չի աշխատելու, իսկ այս պահի դրությամբ դրա համար նախադրյալ Էդգար Վարդանյանը չի տեսնում, հասարակության շահի տեսանկյունից որևէ հետաքրքրություն այդ գործընթացը ներկայացնել չի կարող։ Սիրիանուշ Հարությունյան, Գոր Հովանիսյան, Գալանյուս։ Քաղաքական խոշոր գործիչներից նախագահի ընտրություններին ովքեր են դաշտը թողնում Սերժ Սարգսյանին, արդեն հայտնի է, որ Գագիկ Ծառուկյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Արամ Զավենի Սարգսյանը չեն առաջադրվելու նախագահի առաջիկա ընտրություններում։ Չառաջադրվելու մասին առաջին հայտարարեց Բարգավաճ Հայաստանի ղեկավար օլիգարխի համբավ ունեցող Գագիկ Ծառուկյանը, նա ասաց նաեւ, որ չի սատարելու թեկնածուներից ոչ մեկին։ Բարգավաճ Հայաստանում իրենց ղեկավարի այս հայտարարությունը չգնահատեցին որպես ընտրությունները բոյկոտելու ակնարկ։ Փորձագետները միահամուր փաստեցին, որ Գագիկ Ծառուկյանն այլ հայտարարություն չերել կարողանել, օլիգարխը ընդդիմադիր չի լինում։ Չառաջադրվելու մասին երկրորդ հայտարարեց Հայազգային կոնգրեսից հեռացած Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Զավենի Սարգսյանը։ Կուսակցության վերջին համագումարում նա հայտարարեց, որ չի ուզում պարտվող լինել նախագահական մրցավազքում։ «Կգա ժամանակը, կհաղթեմ», ասաց Վազգեն Սարգսյանի եղբայրը։ Մի քանի օր հետո վերջինս տեղեկացրեց, որ դեռ չի կողմնորոշվել, թե ում է սատարելու նախագահի ընտրություններում։ Չառաջադրվելու մասին վերջին հայտարարեց Հայազգային կոնգրեսի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ «Սեփական ժողովրդին հարգող մարդը կարող է 68 տարեկանում հավակնել նախագահի պաշտոնը»։ Պաճառաբանեց կոնգրեսի ղեկավարը։ Ըստ էության, բոլորը գիտեին, որ նա չի առաջադրվելու, սակայն ոչ ոք չգիտեր, թե ինչպես է դա հիմնավորելու։ Տեր-Պետրոսյանը նույնպես չհայտարարեց ընտրություններում որևէ մեկին սատարելու մասին, թեպետ ինքնառաջադրման մասին հայտարարել էր թիմակից Հրանտ Բագրատյանը։ Տեր-Պետրոսյանի ինքնաբացարկից հետո հակը լքելու մասին հայտարարել պահպանողական կուսակցությունը։ Այսօր կամ վաղը սպասվում է դաշնակցության հայտարարությունը։ Կունենան թեկնածու, թե կբոյկոտեն ընտրությունները։ Դաշնակցությունը միակ կուսակցությունն է, որը բոյկոտելու մտադրության մասին արտահայտվել է հրապարակապ, ավելացնելով, որ բոյկոտը չառաջադրվելը կամ չմասնակցելը չէ, այլ թեկնածու չառաջադրելով ընտրողներին կոչ անելը չմասնակցել նախագահի ընտրություններ կոչվող միջոցառմանը։ Մայր Արշակեն, ԱԵՊՖ։ Դեկտեմբերի 25-ին կայացած արտահերթ գերագույն ժողովում 80 պատվիրակի մասնակցությամբ լուրջ քննարկումներ են եղել։ Հնչել են 45 ելույթ, առաջարկներ են եղել հանդես գալ սեփական թեկնածուով բոյկոտել, բայց ի վերջո քննարկումների արդյունքում մասնակիցների բացարձակ գերակշիռ մասը հանգել է եզրակացության։ 2013 թվականի փետրվարի 18-ի նախագահի ընտրությանը դաշնակցությունը թեկնածու չի առաջադրելու։ Բացառվում է իշխանության թեկնածուին աջակցելը եւ ժողովելի ազորել է գերագույն մարմնին, հետեւել նախընտրական գործընթացներին եւ իհարկին կողնորոշել դաշնակցության կազմակերպական կառույցին եւ համակիրներին։ Դաշնակցությունը որոշել է նաեւ քաղաքական բոլոր միջոցներով առաջիկայում եւս հետամուտ լինել կուսակցության ներկայացրած 7 կետանոց օրակարգի իրականացմանը։ Դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը նշեց, որ նախագահի ընտրության ընթարաջ նախաձեռնվեց միասնական քաղաքական օրակարգի շուրջ լայն համախոհություն ձևավորելու գործընթաց, փորձարվեց համախոհություն ստեղծել քաղաքական պլատֆորմի շուրջ հանդես գալ ընդդիմադիր միասնական ճակատով, սակայն համախմբում այս կամ այն կոնկրետ հեկնածուով պայմանավորելու կանխակալ մոտեցումները թույլ չտվեցին տրամաբանական ավարտին հասցնել միասնական օրակարգով նախագահական ընտրությունների գնալու ջանքերը, իսկ մասնակցել արդեն նախապես գծված սցենարով ընտրություններին անիմաստ է։ Պետք է փոխել ընտրական գործընթացների բնույթը, որպեսզի ընտրություններին մասնակցությունը իմաստ ունենա, ընտրությունը ինքը պետք է այդ իմաստը ձեռք բերի։ Մենք դրա համար էլ ասել ենք, որ եթե ընտրական գործընթացի ժամանակ պետական ապարատը ամբողջությամբ դառնում է ընտրական ապարատ, այդտեղ պայքարի դաշտը քաղաքական պայքարի դաշտը սահմանափակվում է ամենանվազագույն աստիճանի հասնելով։ Եվ սա է հիմնական պատճառը, որ բոլոր այդ ձեր նշած քաղաքական ուժերին մղեց, որպեսզի իրենք մտածեն արժի այդ պայմաններում մասնակցել ընտրություններին, թե չէ։ Հայաստանում ցավոք ձևավորված ընտրությունների բնույթի խնդիրն է, որ ինչպես մեր կյանքի շատ ու շատ կողմեր, ինչպես տնտեսությունը, ինչպես քաղաքական շատ հարաբերություններ, ստվերային է։ Այսինքն ընտրությունները Հայաստանում ստվերային են, մարդիկ գնում են ընտրության տեղամաս, բայց որոշումը արդեն վաղուց այլ միջոցներով, այլ լծակներով կայացվել է։ Եվ այս ընթացքում մենք չկարողացանք այդ բնույթը փոխելու
համատեղ ուրեմն նախադրյալներ ստեղծել։ Ինչ վերաբերում է ընտրությունները բոյկոտելուն, Արմեն Ռուստամյանն ընդգծեց, որ դա տեղին կլիներ, եթե համախմբված բոյկոտ լիներ։ Այս անգամ այս հարցում ընդդիմադիր դաշտը համախմբան չեկավ, հետևաբար բոյկոտ չկա, գոնե ֆորմալ առումով։ Ընտրությունները չբոյկոտելու նաև այլ պատճառ կա. Ընտրությունները ստվերային են, բայց մյուս կողմից լինելով քաղաքական ուժ իրավունք չունեն բոյկոտով վերջնականապես վարկաբեկել ընտրության ինստիտուտը։ Արմեն Ռուստամյանի խոսքով սա առիթ է ժողովրդին մտածելու համար։ Զենքերը վայր դնելու հարց չկա։ Հարցը այն է, որ այն մեթոդներով, որով ընտրությունները տեղի են ունենում, այդ մեթոդներով մենք չենք պատրաստվում մասնակցել ընտրություններին, որովհետև սա հենց այն մեթոդներն է, որով փչացնում ենք մենք մեր ընտրողին։ Դաշնակցության Գերագույն Մարմնի փոխներկայացուցիչ Արսեն Համբարձումյանի խոսքով, եթե քաղաքական ուժն ընտրություններին մասնակցում է, ցույց տալու համար, որ կարող է մի քանի ռաունդ դիմակայել, դա աննպատակային է։ Եթե դուրս ես գալիս ռինգ, պետք է հաղթես, ասաց Արսեն Համբարձումյանը։ Ընտրությունների ընթացքին հետևելու են եւ ըստ այդ մեր կողորթեն համակիրներին։ Հարցին, թե ինչու է քաղաքական մեծամասնությունը շահագրգիր ավելի մրցակցային, ավելի լուրջ տեխնացուներով ընտրություն անցկացնելու հարցում, Արմեն Ռուստամյանը նշեց, որ հիմնական քաղաքական ուժերի կողմից ընտրություններին չմասնակցության հարցը պետք է մտահոգիչ լինի առաջին հերթին իշխանության թեկնածուի համար։ Ինչպես էլ մենք էստեղ ասենք, գիտեք, այլ ընտրանքային ընտրություններ են, 12-15, ինչքան ասես կարող են թեկնածուհը առաջանալ, բայց թեկնածուների քանակը չի հարցը։ Թեկնածուների իսկապես հնարավորությունները, ազդեցությունն է հարցը, որ իսկապես դա մրցակցային իրական ընտրություն է տեղի ունենում գաղափարախաղական թե ոչ։ Որևէ իշխանություն չի ուզենա, որ այդ հաղթանակը լինի Պիրոսյան։ Բայց դրա համար նախ պիտի իրենք մտածեն, թե ինչ է արվել այս ընթացքում քաղաքական դաշտի ու համակարգի կայացման ուղղությամբ։ Միջազգային հանրությունը տեսեք, Հայաստանում ընտրություններ տեղի ունեցան, հաստորեն գործող նախագահի դեմ կար թեկնածու դիմությունից նախկին վարչապետ, հնչում է, չէ՞, նախկին վարչապետը թեկնածու էր, ընդդիմադիր թեկնածու էր, նախկին արտգործնախարար, որը ազգային ժողովում խմբակցություն ունի, եւ այլ եւ այլ, այսինքն երևույթական կողմը նույնն է ապահովելու է, բայց ինձ համար դրանք երկրորդական բաներ են։ Նախագահական ընտրություններից հետո իշխանության հետ որևէ ֆորմատով համագործակցության վերաբերյալ հարցին դաշնակցականները պատասխանեցին, որ պետք է սպասել ընտրությունների ավարտին, իսկ այն, ինչ բացառվել է, գրված է հայտարարության մեջ, դա իշխանության թեկնածուի սատարումն է։ Կարեն Մանգասարյան, Հովանես Քյոսյան, Երկիրն Այսօր։ Անցնող 2012 թվականը առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանը համարում է դժվարին, բայց արդյունավետ տարի։ Համակարգում կատարված փոփոխությունները նրա կարծիքով նպաստել են, որպեսզի կոռուպցիոն երևույթները որոշակիորեն նվազեն։ Հաջորդ տարի աշխատավարձերի բարձրացում նախատեսված չէ, պետական բյուջեն սուղ է, նշեց նախարարը։ Ինչպես հայտնի է, ամիսներ առաջ կառավարությունում հրավիրված խորհրդակցության ժամանակ գործադիր Մարմնի անդամները խիստ քննադատության ենթարկվեցին, մեծերի գլխից բռնելու հրահանգի չեցվեց։ Առողջապահության նախարարից հարցրեցին, կան արդյոք համակարգում մեծ ձկներ, որոնց գլխից պետք է բռնեն։ Ուզում ենք հայտնաբերել այդ մեծ ձկներին, որպիսի գլխից ուրեմն կարողանանք բռնել, բայց ես որևէ խնդիր չունեմ, եւ եթե կհայտնվեն նաեւ այս ընթացքում, աշխատանքի ընթացքում մարդիկ, որոնք պարտաճանան չեն լինի իրենց գործառույթները կատարելուց, անկախ նրանից դա մեծ է, փոքր է, եւ պաշտոնով, եւ մնացած բոլոր առումներով, որևէ ներում չի լինելու դրանց նկատմամբ։ 2012 թվականը արդյունավետ համարից նաև բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը։ Հրավիրված Տարեվերջյան ասուլիսում վերջինս ներկայացրեց բնապահպանության նախարարության կողմից իրականացված աշխատանքները, իսկ երբ լրագրողները փորձեցին հարցեր ուղղել նրան, արձագանքեց. ասուլիսն ինքն է հրավիրել, հետևաբար օրակարգն էլ ինքն է թելադրելու։ Արամ Հարությունյանը իրեն ուղված գրեթե բոլոր հարցերին կատակներով էր պատասխանում։ Օրինակ, երբ նրան հարցրեցին, թե ընթացիկ տարում եղել են բաց թողումներ նախարարության կողմից, այսպես պատասխանեց. Ամենախոշոր մեր բաց թողումը, որը ձեզ հետաքրքիր է, դա Սևանա լիճ բաց թողնված 366,000 մանրաձուկն է։ Բնապահպան ակտիվիստների տարվա ընթացքում բարձրացված բազմաթիվ խնդիրներին եւ հարցերին Հարությունյանը տեղյակ էր։ Տեղյակ է, որ նրանք պահանջել են իր հրաժարականը։ Բնապահպանների պահանջը Արամ Հարությունյանը անտեղի որակեց, նշելով, որ չի պատրաստվում տեղի տալ։ Շատ դեպքերում նաեւ լինում են հարցեր, որոնք չեն համապատասխանում իրականությանը, որոնք հավաստի չեն, մենք էլ տալիս ենք դրա բացատրությունը։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի համար եւս տարին արդյունավետ էր։ Նույն սցենարով Կարապետյանը խոսեց, ներկայացրեց այն աշխատանքները, որոնք կառավարության եւ նախարարության կողմից իրականացվել են։ Գյուղացիների դժգոհությունները ընդունել չի կարող, քանի որ նախարարի գնահատմամբ տարին բարենպաստել։ Ինչ վերաբերում է կառավարության կողմից հատկացված հորենի սերմացույին, որը ծլունակ չէր, ըստ Կարապետյանի, իրեն քիչ է հետաքրքրում։
Ընդհանուր առմամբ այն տնտեսությունները, որոնք բերք չեն ստացել, այսինքն քիչ բերք են ստացել եւ հնարավորություն չունեն դա վերադարձնելու։ Սա մարզային կարուսների խնդիրն է։ Մարզպետները, մարզպետարանները այդ ուղղությամբ աշխատում են եւ ինձ թվում է այդ հարցին լուծումներ կտան։ Վերջում երեք գերատեսչությունների ղեկավարները ներկայացրեցին հաջորդ տարվա անելիքներն ու մշակված ծրագրերը։ Ծրագրողներին հետաքրքրող շատ հարցերի էլ պատասխաններ տալ չցանկացան։ Նոր անելիքների մասին ավելի շատ կխոսեն նոր տարում։ Փայլակ Վարդյան, Գարիկ Ազիբեկյան, Գալանյուս։ Դեկտեմբերի 9-ը 3, այսինքն նաև կոռուպցիայի դեմ պայքարի օրն էր եւ շատ խորհրդանշական է, որ մարդու իրավունքների պաշտպանության օրը հաջորդում է կոռուպցիայի դեմ պայքարի օրվան, դա պատահական է ստացվել, բայց նաև խորհրդանշական է եւ դրա մեջ տրամաբանություն կա։ Մարդու իրավունքների ոտնահարումները շատ հաճախ եւ մասնավորապես նաեւ Հայաստանում հանդիսանում են կոռուպցիոն դրսևորումների հետևանք։ Եվ մեր ընկալմամբ այդ կոռուպցիոն դրսևորումները չեն պակասել Հայաստանում եւ այն երևույթները, որոնք որ առկա էին տարիներ շարունակ, դրանք որևիցե դրական փոփոխություն չեն կրել, այդ պատճառով մենք ինքներս չենք արձանագրում որևէ դրական փոփոխություն կոռուպցիայի դեմ պայքարում։ Եվ գալով մարդու իրավունքներին, մեր երկրում մարդու իրավունքները ուղղակիորեն կապված են, ուղղակի պաշտպանության ոտնահարումները ուղղակիորեն կապված են կոռուպցիայի հետ։ Այն հանգամանքը, որ բանակում հովանավորչության պատճառով մի քանի հրամանատարների, սպաների հովանավորելու պատճառով կարող են զոհվել երեխաներ, այնուհետև այդ սպանությունների մեղքը բարդել այլ անմեղների վրա, ինչպես օրինակ մատաղիսի գործում է, այն հանգամանքը, որ մենք այսօր չենք կարողանում իրացնել մեր ազատ ընտրելու իրավունքը եւ մենք չենք կարողանում իշխանություն փոխել ընտրությունների միջոցով, որովհետև վարչական ռեսուրսն է լայնածավալ օգտագործվում, որովհետև կեղծվում են ընտրությունները, այն հանգամանքը, որ դատարանները կախված են եւ հիմնականում դա մեկ մարդուց է, այսինքն այդ կախվածությունը Հայաստանում տարբեր կառույցների մեկ մարդուց է եւ որոշումները ընդունում են պատվերների ձևով եւ ոչ թե արդարադատությունը իրականացվում եւ արդյունքում մարդկանց արդար դատաքննության իրավունքն է ոտնահարվում, այն հանգամանքը, որ որոշ պատգամավորներ իրենց կարող են թույլ տալ կամ նրանց մերձավորները իրենց կարող են թույլ տալ մարդ ծեծել կամ մարդ սպանել եւ արդյունքում իրավապահ մարմինները կարող են պարզապես պատշաճ արձագանք չտալ այդ դրսևորումներին եւ առհասարակ իրավապահ մարմինները իրենց կարող են թույլ տալ պատշաճ արձագանք չտալ կոռուպցիոն դրսևորումներին, եթե դրանք կախված են բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ, այդ բոլորը ի վերջո անդրադարձ են ունենում մարդու իրավունքների վրա եւ առաջացնում են խտրական դրսևորումներ, արդեն ասացի ինչպիսի իրավունքների ոտնահարում։ Եվ նաև մի օրինակ էլ դա հանքարդյունաբերությունն է կամ համատարած անտարահատումներն են, որոնք նաև ոտնահարում են մարդու առողջ շրջակա միջավայր ունենալու իրավունքը, որովհետև մի քանի հոգու տրված է արտոնություն հարստանալ բնական ռեսուրսների հաշվին, երկրի բնական հարստության հաշվին։ Այս բոլորը մեզ հուշում են, որ շատ կարևոր է, որպեսզի կոռուպցիայի դեմ պայքարը եւ մարդու իրավունքների պաշտպանությունը եւ այդ ջանքերը, որոնք այդ ուղղությամբ դրվում են, դրանք նաեւ համատեղվեն եւ լինի կոռուպցիայի դեմ պայքար հանուն մարդու իրավունքների։ Կոռուպցիայի դեմ պայքարը իհարկե հասարակությունը պետք է պայքարի եւ կարող է պայքարել եւ շատ կարեւոր է եւ առանց նրա մասնակցության որևիցե առաջընթաց չի լինի, բայց առավել կարեւոր է պետական կառույցների կողմից կատարվող աշխատանքը եւ առաջին հերթին պատժելիությունը, որովհետև մինչև չլինի պատժելիություն կոռուպցիոն դրսևորումների եւ մինչև իրական մեղավորները չպատժվեն, ոչ թե այսինքն թույլ օղակներում եւ ցածր օղակներում գտնվող պաշտոնյաները, բայց այն բարձրաստիճանները, որոնք որ պատասխանատու են տվյալ ոլորտում, տվյալ կառուցում կոռուպցիոն դրսևորումների համար, մինչև նրանք չպատժվեն, ոչ ոք չի հասկանա, որ դա վատ երևույթ է, որ դա հանցագործություն է, որ տեսում են վիրահատական միջոցառումներով պայքարել կոռուպցիայի դեմ, ինչպես իրենք են հենց վերջերս հայտարարում, ապա մենք առաջարկում ենք այդ վիրահատական միջոցառումը ձերբազատվել կոռումպացված պաշտոնատար անձանցից, կառավարությունը մասնավորապես, եւ քրեական գործեր հարուցել այն անձանց նկատմամբ, որոնց վերաբերյալ
լրատվամիջոցներում ամեն օր լինում են տարբեր հոդվածներ։ Իսկ ընտրությունների մասով մեր կարծիքով, եւ մենք դա առաջարկել ենք բազմիցս, ընտրական ցուցակների հրապարակայնացումը։ Դա կլինի շատ կոնկրետ քայլ, որով որ պետական կառույցները, պետական մամուլները ցույց կտան, որ իրենք պատրաստ են պայքարել կոռուպցիայի դեմ, եւ դրանք ոչ միայն հայտարարություններ են։